ապրիլի 13, օրը մի քանի տողով։ Հայ առաքելական եկեղեցին նշել է Ծաղկազարդը։ Հայ եկեղեցին Սուրբ Հարության տոնին նախորդող կիրակի նշում է Ծաղկազարդը, որը Քրիստոսի հաղթական մուտքն է Երուսաղեմ։ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի բարձր տնօրինությամբ Ծաղկազարդը հռչակվել է մանուկների օրհնության օր։ Այդ օրը եկեղեցիներում կատարվում է մանուկների օրհնության կարգ։ Նալխաս Ամոյանը Եվրոպայի քառակի չեմպիոն։ Օրվա ավետիսը մարզաշխարհից էր, Տոկիոյի օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր, աշխարհի չեմպիոն։ Եվրոպայի եռակի չեմպիոն Նալխաս Ամոյանը 4-րդ անգամ հռչակվեց Եվրոպայի չեմպիոն։ Սլովակիայի մայրաքաղաք Բրատիսլավայում անցկացվող խունահռոմեական ոճի ըմբշամարտի Եվրոպայի առաջնությունում 77 կիլոգրամ քաշային կարգի եզրափակիչում Նալխաս Ամոյանը նվաճեց 4-րդ ոսկե մեդալը։ Եզրափակիչում տպավորիչ հաղթանակ տանելով աշխարհի բրոնզե մեդալակիր վրացի Ռամազ Զոիձեի նկատմամբ Մյանմայում 5.5 մագնիտուդ երկրաշարժ է տեղի ունեցել։ Եվրոպական միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնի տվյալներով էպիկենտրոնը գտնվել է Մանդալայ քաղաքից 86 կիլոմետր հարավ, որտեղ ապրում է մոտ 1.2 միլիոն մարդ։ Օջախը գտնվել է 35 կիլոմետր խորության վրա։ Տուժածների եւ ավերածությունների մասին տեղեկություններ չկան։ Տաջիկստանում 6.4 մագնիտուդ երկրաշարժ է տեղի ունեցել։ Եվրոպական միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնի տվյալներով երկրաշարժը տեղի է ունեցել կիրակի օրը ժամը 4:24-ին Խուջանդ քաղաքից ավելի քան 170 կիլոմետր հարավ-արևելք, որտեղ ապրում է շուրջ 198,000-ից ավելի մարդ։ Օջախը գտնվել է 16 կիլոմետր խորության վրա։ Տուժածների կամ ավերածությունների մասին տեղեկություններ չեն հաղորդվում։ Նյու Յորք նահանգում թեթև ինքնաթիռ է կործանվել, որում 6 մարդ է եղել։ ԱՄՆ դաշնային ավիացիոն վարչությունից հայտնել են, որ Mitsubishi Mo-2 ինքնաթիռը կործանվել է Նյու Յորքի Կոպեիկայի մերձակայքում գտնվող դաշտում։ Ինքնաթիռում 6 մարդ է եղել, այլ մանրամասներ հայտնի չեն։ ԻՀՊԿ Զանգեզուրը շարունակում է մնալ մեր կարմիր գիծը։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարություն է տարածել, որտեղ ընդգծել է, որ Իրանի եւ Հայաստանի համատեղ զորավարժությունները, բայց միանշանակ պատասխան են այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի թեմայի շուրջ ուժեղացած լարվածության համատեքստում։ Չնայած տարածաշրջանում տիրող իրավիճակի սրմանը, Զանգեզուրը շարունակում է մնալ մեր կարմիր գիծը, ասված է ԻՀՊԿ-ի հաղորդագրությունում։ Միրզոյանն ու ՆԱՏՕ-ի հատուկ ներկայացուցիչը խոսել են խաղաղության պայմանագրից։ Անտարիայում ՀՀԱԳ նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Հարավային Կովկասի եւ Կենտրոնական Ասիայի հարցերով ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինայի հետ։ Ես ընդգծել եմ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում ձեռք բերված կարևոր հանգրվանը, խաղաղության պայմանագրի տեքստի ավարտը, գրել է Միրզոյանը իր էջում։ Թրամփ ԱՄՆ նորական մինչև 3 միլիարդ դոլար է վաստակում նոր մաքսատուրքերից։ Վաշինգտոնը չի նախատեսում չեղարկել մաքսատուրքերը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը օդանավում լրագրողների հետ զրույցում հայտարարել է, որ նոր մաքսատուրքերի շնորհիվ ԱՄՆ նորական վաստակում է մինչև 3 միլիարդ դոլար։ Ամերիկացիներն ավելի շատ փող ունեն, երկիրն ավելի շատ փող ունի։ Վերջին մի քանի շաբաթվա ընթացքում մենք օրական 3 միլիարդ դոլար ենք ստանում, ասել է Թրամփը։ Թրամփը մեկնաբանել է Իրանի հետ ԱՄՆ բանակցությունները։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հրաժարվել է հստակ արտահայտել իր կարծիքը Իրանի հետ նոր միջուկային համաձայնագրի շուրջ բանակցությունների վերաբերյալ, բայց լավատես է, Իրանի հետ իրավիճակը, կարծում են, բավականին լավ է զարգանում, հայտարարել է պետության ղեկավարը։ Բանակցությունների հաջորդ փուլը նախատեսված է ապրիլի 19-ին։ Ռուս-ուկրաինական բանակցությունները սկսվում են։ Ուկրաինան եւ Ռուսաստանը ապրիլի 15-ից 16-ը բանակցություններ կանցկացնեն Անկարայում։ Տեղեկությունը տարածել է Սին-Ինային թերթը, մանրամասնելով, որ կողմերը բանակցելու են Սև ծովում անվտանգության հարցերի շուրջ։ Փրկարարները կիրակին նախազգուշացումներով են ավարտել եւ շաբաթն էլ նույն կերպ սկսել։ Ժամը 8-ին դրությամբ ՀՀ տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Լարսը փակ է։ Փակ է Արագածոտնի մարզում Ամբերտ բարձր լեռնային օդերևութաբանական կայանից Քարի լիճ ավտոճանապարհը։ Լոռու մարզում տեղում է ձյուն։ Սյունիքի բարձրադիր գոտիներում, Դիլիջանի ոլորաններում եւ Բերդճամբարակ ավտոճանապարհին մառախուղ է։ Ստեփանցմին Դալարս ավտոճանապարհը փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։